Հաշվի առնելով ոլորու, Տավուշի, Շիրակի, Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի գյուղական բնակավայրերի մեծ մասը, դեռ փայտի ծախսատար վառարաններ են օգտագործում, իրականացվել է իրազեկում վերականգնող էներգիայից օգտվելու կարևորության մասին։ Նաեւ ստեղծվել է վառարաններ պատրաստող վարպետների ցանց, փոքրամասշտաբ էներգաարդյունավետ լուծումներ Հայաստանի գյուղաբնակների համար նախաձեռնությամբ։ Շարաճի բաղադրիչով նախատեսված էր մետաղագործ վարպետների հայտնաբերում մարզերից, հատկապես գյուղական վայրերից եւ իրենց կարողությունների զարգացում, այսինքն տեխնիկական դասընթացներ, վառարանների էներգաարդյունավետ վառարանների արտադրության ամբողջ պրոցեսի վերաբերյալ։ Արդյունքում 108 վարպետներ թիրախային 5 մարզերից անցան այդ տեխնիկական տրեյնինգը։ Դասընթացների ավարտին մասնակից վարպետներին տրամադրվել են էներգաարդյունավետ վառարանների գծագրեր, տեխնիկական չափորոշիչներ։ Երկրորդ բաղադրիչով 108 վարպետից շուրջ 50-ի համար կազմակերպվել է ձեռնարկատիրական երկօրյա 5 դասընթաց շուկայավարման, ֆինանսական կառավարման թեմաներով։ Իսկ երրորդ բաղադրիչով իրականացվել է մարքեթինգային արշավ 14 համայնքի քաղաքացիական սպասարկման գրասենյակների 104 աշխատակցի համար։ Տպագրական ամբողջ մատերիալների վրա դրեցինք QR link, ներկայացված ցանկը վարպետների, եւ մարդը ունենալով, ստանալով այդ տեղեկատվությունը, կարողանում է արդեն գտնել իրեն համայնքին հարմար համապատասխան վարպետին եւ անմիջական կապ հաստատելով պատվիրի վառարանները։ Իջևանում կազմակերպվել է նաև էներգաարդյունավետության էքսպո, ներկայացվել 10 տաղավար, նվիրված էներգաարդյունավետ արտադրանքին եւ տեղեկատվական նյութերին։ Շեշտը դրվել է էներգաարդյունավետ վառարանների վրա, որոնք ունեն շուրջ 80% ՕԳԳ, վառելիքի 15-ից 20% խնայողություն, ինչը նպաստում է նաև ընտանեկան բյուջեի կրճատմանը։ Բարձրադիր բնակավայրերում միշտ է զնձմռանը խնդիրը ջերմություն ապահովելու, ընտանիքի բարեկեցիկ կենցաղը ապահովելու համար, ինչը շատ կարևոր է, ինչի համար շնորհակալություն այդ մեր միջազգային գործընկերներին, նախարարությունը որպես քաղաքական գործընկեր այս ծրագրի հետ անմիջական կապ ունի եւ մշտապես մենք գործընթացին մասնակից ենք։ Նախաձեռնությունը ֆինանսավորել է Եվրոպական միությունն ու Գերմանիայի տնտեսական համագործակցության և զարգացման նախարարության աջակցությամբ իրականացվող ԵՄՆ Հանուն Հայաստանի համայնքներում էներգաարդյունավետության և վերականգնվող էներգիայի ծրագրով, որն իրականացնում է Գերմանական միջազգային համագործակցության ընկերությունը որպես Էկոսերվ ծրագրի մաս։ Երբ խոսում ենք շրջակա միջավայրի պահպանության մասին, նշանակում է, կարևորում ենք էկոհամակարգերի պահպանումը, մասնավորապես մտահոգ ենք անտառահատումների խնդրով, հենց դրա համար էլ աջակցեցինք ծրագրի իրագործմանը։ Վառարանները ճիշտ շահագործելու դեպքում կծառայեն ավելի քան 10 տարի, կարելի է օգտագործել նաև ծղոտի բրիկետ։ Ծաղկանուշ Միրզյան, Էդգար Դավթյան, Լուրեր։